Պարոն Խանդանյան, թուրքական կողմը հայտարարեց, որ պետական ավիաուղիները թռիչքներ են իրականացնելու Երևան, այս մասով ինչ կարող եք ասել, կա արդյոք նոր զարգացում Երևանի եւ Անկարայի միջև սահմանների եւ այլ մյուս նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների հետ կապված թե ոչ, եւ խաղաղությունը հայտ 1.5 ամս կա արդեն ոնց է աճը, մեծանում է, զարգանում է եւ եթե այո, ապա ինչպես, օրինակ, ինչ առաջընթացներ կան, նախաստորագրված պայմանագրի հետ կապված կա նորություն, թե օրինակ ինչ գործողություններ են արվում, որ առաջիկայում ստորագրվի ժամկետների շուրջ քննարկումներ կան, թե ոչ, թռիփի ուղու հետ կապված աշխատանքների հետ կապված զարգացումներ կան, թե ոչ, այսինքն խմբեր ձևավորվել են, շինարարության մեկնարկի հետ կապված քննարկումներ կան, թե ոչ։ Թուրքիայի հետ թուրքական ավիաուղիների հետ կապված, եթե հիշում եք, իրականում թուրքական ավիաուղիների մուտքը հայաստանյան շուկա շատ միշտ քննարկվել է, տասնյակ տարիներ արդեն կարելի ասել, բայց միշտ քաղաքական պատճառներով ավիաընկերությունը Հայաստան չի մտել։ Եթե հիշում եք, հատուկ ներկայացուցիչների վերջին հանդիպման ժամանակ մամուլի հաղորդագրության մեջ կար նաև այդպիսի նշում, որ օդային ավիափոխադրումների ոլորտում պետք է ակտիվացնել համագործակցությունը եւ ահա տեսնում ենք, որ թուրքական ավիաուղիները արդեն հայտնել է, որ սկսում է թռիչքներ դեպի Երևան։ Չգիտեմ, թե սա երբ կլինի, որովհետեւ այնտեղ տեխնիկական եւ իրավական հարցեր կան, լիցենզավորման հարցեր կան եւ այլն, բայց այսինքն դա մի բան է, որը տեղի կունենա առաջիկայում։ Թուրքիայի հետ նաև այլ պայմանավորվածություններ կային այդ հանդիպման արդյունքում, այնտեղ ակադեմիական փոխանակումներ, տարբեր փոխվստահության ամրապնդման միջոցառումներ եւ այլն, բայց իմ համոզմամբ որևէ խնդիր չկա, որպեսզի հարաբերությունները ամբողջ ծավալով կարգավորվեն եւ մենք այս առումով սպասում ենք թուրքական կողմի գործուն քայլերին, որովհետև Հայաստանի եւ Թուրքիայի միջև, Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև չկան հարաբերությունների կարգավորման համար խոչընդոտներ։ Ինչ վերաբերվում է թրիփին եւ օգոստոսի 8-ի հետ օգոստոս 8-յան զարգացումներին, պետք է նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քննարկումներ են տեղի ունենում, պետք է աշխատանքային խմբեր կամ պատվիրակություններ կան Հայաստան, որոնց հետ պետք է քննարկվեն կամ արդեն քննարկվել են թրիփի տեխնիկական մանրամասները, ուսումնասիրվեն արդեն տեղանքում երկաթուղու, ճանապարհի, այլ հաղորդակցության գծերի անցկացման հնարավորությունները, մանրամասները։ Տրամաբանությունն այն է, որ պետք է ստեղծվի հայ-ամերիկյան կոնսորցիում, որը կհաստատի այդ մոդելները եւ տեխնիկական նկարագրերը, հա, այդ նախագիծը ինչպեսին պիտի լինի, եւ արդեն երրորդ օպերատորները կկարողանան մասնակցել եւ ուրեմն սկսել դրա իրագործումը, շինարարությունը, շահագործումը, կառավարումը եւ այլն։ Ընկերությունը ոչ դեռ ստեղծված չէ, պետք է ստեղծվի եւ ենթադրում գրանցվի Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այդ իրավական պրոցեդուրան դեռ արված չէ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։